Արցախի մասին խոսելիս, եթե կաշկանդված չեք, Արցախ ասեք, Արցախի Հանրապետություն։ Գիտեք, դա էլ շատ կարևոր եւ էական պարզաբանման հարց։ Արցախ թե Լեռնային Ղարաբաղ։ Մենք անդադ խոսում ենք միջազգային տերմինաբանությունից եւ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության կարևոր դրույթներից մեկը այն էր, որ այնտեղ հստակ ֆիքսվեց Լեռնային Ղարաբաղ դրույթը, Լեռնային Ղարաբաղ եզրույթը, որի տակ ստորագրեցին եւ Ռուսաստանի Դաշնության նախագահը եւ Ադրբեջանի նախագահը եւ Հայաստանի վարչապետը, որից հետո շատ ժամանակ չանցած Ադրբեջանի նախագահը սկսեց հայտարարել, որ Լեռնային Ղարաբաղ չկա։ Չկա այդպիսի բան եւ չկա այդպիսի եզրույթ։ Եվ մի հրաշքով այդ թվում հայկական իրականության մեջ շատ մարդիկ սկսեցին ենթարկվել այդ հրով արտակին, մի ինչ-որ զարմանալի ձևով սկսելով չօգտագործել Լեռնային Ղարաբաղ տերմինը։ Հետո մենք խոսում ենք միջազգային դիրքորոշումների մասին, Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքները, իրավունքների պաշտպանության մասին, Լեռնային Ղարաբաղի միջազգային սուբյեկտության մասին, բայց ես էդ էի ասում նախորդ հարցերին ի պատասխան։ Ասում եմ, մենք հասկանում ենք, որ հասկացությունների իմաստը եւ հասկանությունների ընկալելիությունը շատ կարևոր նրբություններ են։ Ես ասում եմ Լեռնային Ղարաբաղ, որովհետեւ կարող եմ միջազգային հանրությանը բացատրել, թե դա ինչ է նշանակում։ Կա ստորագրված թուղթ դրա մասին։ Երբ որ ինչ-որ մարդիկ Լեռնային Ղարաբաղ հասկացության օգտագործելու մեջ տեսնում են դավադրություն եւ ասում են Արցախ, Արցախ, նրանք ըստ էության իրենց դիրքորոշումը համապատասխանեցնում են Ադրբեջանի պաշտոնական դիրքորոշմանը, որ Լեռնային Ղարաբաղ չկա։ Ասում եք, ասեք Արցախ, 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 հետո մենք հասկանում ենք ընդհանրապես ինչի մասին ենք խոսում։ Արցախի սահմանադրություն կա, համարժեք են։ Արցախի սահմանադրություն կա, որտեղ գրած է Լեռնային Ղարաբաղ։ Նաև Արցախի հանրապետություն։ Այո, ինչ որ գրված է, ես ասում եմ, եթե մենք ուզում ենք դիրքորոշում ունենալ, պետքա հետևենք, հետևողական լինենք։ Թուղթ կա ստորագրած, մենք ուզում ենք, հետո ասում ենք, բայց այդ թղթով Լաչինի միջանցքը պետքա էսպես լիներ, այնպես լիներ, այնպես լինել։